Ապատանգության մասին է, թող ասեն մարդիկ։ Հիմա ես չգիտեմ, տեսեք այսօր Լարիսա Վինասյանն ու Դավիթ Ամիրյան, սորսականները։ Պարզ էսօր Լարիսան հայտարարեց, որ հեղափոխությունը արել են իրենք։ Խոսում են նույն լեզվով, այսօր նայեք Լարիսա Մինասյանի Մավլո Ասուլիսը, ինչ լեզվով խոսում էր Նիկոլ Փաշինյանը։ Հեղափոխության անշրջելիության, նախորդի իշխանությունների կոռումպացված, հեղափոխության արժեքների պահպանման, իհարկե ուզում էր Ջորջ Սորոսին ընդեղ արդարացնել, որ ինքը ժողովրդական խոսքա չէ, իրար վերանդքած խոսքա։ Չէ, ասեմ, նայեք Լարիսա Մինասյանի և Նիկոլ Փաշինյանի ելույթները դրեք իրար կողք, մեկը մեկին համընկնում է, մեկը մեկին, այսօրվա Մամլո Ասուլիսը։ Հետաքրքիր բան է, ընդ որում փորձում է ապացուցել, թե ինչ մեծ, ընդ որում ասում է, որ մենք արդեն 20 տարի աշխատում ենք այդ ուղղությամբ, որ հասարակությանը բերեին կտեղ։ Ընդ որում, այդ որ ես ասում եմ, Սորոսը ժամանակին հայր Ալիևին 200 միլիոն, հայր Ալիևը Սորոսին 200 միլիոն տվել է, այս անասնակերպը, թող դատի տա իհարկե, ես կուզենայի, որ Լարիսա Մինասյանի հետ էլ դատվեն, այդ անասնակերպ, ուրեմն Լարիսա Մինասյանը, փորձում է բացատրել, որ Ջորջ Սորոսը ինչ ազնիվ ճանապարհով ժողովրդական երկրներից կարողացել է իր միլիարդները սարքել։ Հետաք, ընդ որում, երբ որ բացատրում է, որ ինչ-որ երկրներում ոնց է արել, զարմանում ես, այտականք, դուք մի խառնվեք մեր երկրի ներքին գործերին, մեզ պետք չի, ոնց է աշխատել Սորոսը այդ փողերը, բայց վստահ ենք, որ 200 միլիոն միայն հայր Ալիևը տվել էր, որ 100 միլիոնը ներդնեին Հայաստան քայքայիչ գործնեություն ծավալելու համար։ Ընդ որում, իրանք նույնիսկ ապագա ղեկավարի ընտրության համար ծախսել են մոտավորապես 50 միլիոն դոլար։ Հատուկ ծառայությունները թող զբաղվեն, հա, հետո ինչ որ այդ հատուկ ծառայությունների գլխին այսօր կանգնած է Նիկոլ Փաշինյանը։ Բայց այդ կառույցները պարտավոր են զբաղվել այդ խնդրով։ Իսագուլյանը ճիշտ է ասում, սխալ է ասում, թող զբաղվեն այդ խնդրով, որտեղ սա Հայաստանի Հանրապետության ու Արցախի Հանրապետության ճակատագրին է վերաբերվում։ Եթե մենք մեր երկրի գլխին հանդուրժենք այդ 4 մարդկանց, երկիրը վաղթեուշ կորցնելու ենք, այսինքն վաղթեուշը որն է, շատ մոտ ապագայում։ Հիմա չասել դրա մասին, կասել ինչու գիտեիք ժամանակին մեզ չէիք ասում, եթե տես կասկածներ ունեիք, ինչու չէիք ասում, եթե տես կանխատեսում ունեիք, ինչու չէիք ասում, հիմա ասում ենք, այն որում ինչքան մեր փորձեցինք, նույնիսկ փորձեցինք ուղղակի իրա, ես շատ հետաքրքիր մի պատմություն կա, ես գիտեք, նորից կառնչվեմ պետական անվտանգության հետ կապված խնդիրների ու հարցերի, դրա համար է, որ ես չեմ ուզում ինչ-որ անուններ տալ, բայց ես վերջերս Հայաստանից արտաքսեցին ինչ-որ մեկին, նայեք որտեղից է, ինչն է եղել պատճառը, ինչու կարելի էր երիտասարդ ուսանողի արտաքսել, ինչ գիտեր այդ երիտասարդը, որ Հայաստանի պետական ու ազգային անվտանգությանը վտանգ էր սպառնում, գուցե գիտեր ինչ-որ բան, Ղազախստանի քաղաքացի էր, Արմեն Սարգսյանի և մյուսների այցերի մասին չի բացառում ինչ-որ բաներ գիտեին, և Ադրբեջանի հատուկ ծառայությունների հետ հանդիպումների մասին։ Մենք ստուգենք, ինչի են կարտակսել, տղան պատրաստ է ամեն վարկյան Հայաստան գալու։ Վերլուծաբաներ են որում, շատ լավ, կենտրոնական Ասիայի։ Հիմա տեսեք, պարոն Իսաբելյան, ներքին դիմադրողականությունը իհարկե կա, շատերն են ասում, երբևէ ինդիմությունը այսքան ինտելեկտուալ ուժեղ բան չի եղել, բայց այնուամենայնիվ մոբիլիզացիա չկա։ Արտաքին, հիմա դուք էլ խոսեցի, դեսպանատներ, միջազգային կազմակերպություններ, երկու լրատվամիջոցի ղեկավարի են տանում, մի քաղաքական ուժի ադեկվատներ միաբարության ղեկավարի են տանում, քաղաքական ակտիվիստի են տանում, ոչ մի ձայն չկա։ Ոնց եք պատկերացնում։ Նույն հենց Բարգավաճ Հայաստան առանձնապես չարձագանքեց։ Մենք ունենք ընդդիմադիրներ, որ այս պահին Եվրոպայում են, այնտեղ չբարձրաձայնեցին այս թեման։ Հա, Նաիրա Զորաբյանն է այնտեղ, Լուսավոր Հայաստան ներկայացիչն է այնտեղ։ Ոնց եք պատկերացնում։ Ասեմ, թող իմանա նաև Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյան, ես ասում եմ, որ ինքն էլ իմանա։ Իր թիկունքում, իր հետևից, բոլոր այդ ձեր թվակարծ կուսակցությունները, նրանց ղեկավարները, ազգային ժողովում երկու դիմադրույթ կուսակցությունները, նրանց ղեկավարները, բոլոր տեղերում ասում են, որ Նիկոլ Փաշինյանը հոգեկան ծանր հիվանդ է։
Եվ քանի որ ինքը հոգեկան հիվանդ է, հոգեկան հիվանդից ամեն ինչ սпасելի է։ Դրա համար մենք վախենում ենք զայն հանելուց։ Այդ մարդիկ ամեն տեղ ասում են, բայց որևէ մեկը վախենում է դա բարձրաձայնի իրան ներկա։ Ես ասում եմ, որ պարոն Նիկոլ Փաշինյան, Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյան, ձեր հետևից բոլորը, այդ Թումանյանը իմ քայլը խմբակցության շատ պատգամավորներ այդ մասին առանձին կուլիստերում ասում են։ Ձեզ վախենում են ասում։ Ասում են հոգեկան հիվանդ եք, հա, ազդարարի հիմա այդ մասին պետք է մտածեն նաև իրավապահ մարմինները։ Ոստիկանությունը, ազգային անվտանգության ծառայությունը, պաշտպանության նախարարությունը, արդյոք կատարեն է բան։ Այդ գիտակցությունը, որ վաղը այդ ուժերը պատասխան տան այդ նույն ոստիկանությանը։ Տալու են այդ ուժերը, բայց հիմա թող իրանք որոշեն։ Իրանք արդյոք այս հիվանդ մարդու ազդարարականները հրամանները պետք է կատարեն, թե չէ։ Երեք այդ 4-ին, քանի որ ամերիկյան վերլուծականը տվել էր, որ դա իրանց ուրեմն կալանավոր են։ Սմարթը տվել, հա, ոստիկանությունը տանում են դեր քնքուշ տղաները այդ խոսուն, բաց է թողնում։ Որտեղ իրանք հասկանում են, որ գնում են բացարձակ ապօրինի գործողության։ Կարող է գալ մի պահ, որ ընդհանրապես չանեն իր հրամանները։ Դրա համար ինքը նախապատրաստում է Սասնա ծրերի ահաբեկիչներին, դրա համար ահաբեկիչը մտնում է, կրակում է Էրեբունի պլազայում, նրանք քնքուշ բերում են, ավտոն նստացնում են, ուղեկցում են անվտանգ միջև տեղ, իսկ շարքային երեխեքին, որ ասենք կարող է մեկը սիրահարված է դրեն Դանի Բեկյանի վրա, խոսացրել են, այդ մարդկանց կալանավորում են, ձեռները ոլորում տանում են, շղթա, ձեռնաշղթա, ուսանողական խորհրդի նախագահային ձեռնաշղթային ակցնում տանում են, այդ ոնց հասկանա։ Բանը ասենք Շիրինյանի տենց խոսալը, Արա Պապյանի խոսալը, որ հեղափոխական արժեքների համար հարկավոր էր գնալ սպանությունների, մարդիկ բաց տեքստով են ասում, որ նախկիններին պետք է կոտորել, ոչնչացնել հեղափոխությունը։ Նրանք ովքեր որ արձակվել էին հայելի ակումբի վրա, ասացին, որ մենք, ով դուրս եկավ մեր դեմ, մենք հայտարարում ենք գնալու ենք տերորիստական գործողությունների, Նոյան Տապանյանի ազգի ժամանակ։ Հիմա ցավոք սրտի, մնացած քաղաքական ուժերը փոխանակ հաշվի առնելով այդ վտանգը, որ կախված է Հայաստանի ու Արցախի վրա, միավորվեն։ Տեսեք հլա հայտարարություն չարած Ղափանում բանը Նիկոլ Փաշինյանը, Արցախից մի քանի շնիկներ անմիջապես արձագանքում են։ Նրանք, ովքեր վաղը դառնալու են իբրև թե այնտեղ պետության ճակատագրի տնօրինողներ, պատկերացեք ինչ կանեն նրանք Նիկոլի հետ, Արցախի հետ կապված։ Ընդամենը մի քանի ժամվա ընթացքում։ Հիմա ինչ անենք, Ժողովուրդ ջան, ես կարծում եմ այդ քաղաքական ուժերը, տեսեք, ես բարձրաձայնում եմ, որպեսզի այդ քաղաքական ուժերը, խորհրդարանական, ոչ խորհրդարանական, հատկապես հանրապետական կուսակցությունը, հայ հեղափոխական դաշնակցությունը, Բարգավաճ Հայաստան կուսակցությունը, որ իրանց լռելությամբ, իրանց այդ պատերի տակ խոսալով, իրանք վտանգում են Հայաստանի ու Արցախի անվտանգությունը և այդ ամբողջ ծանրությունը իրանց վրա է լինելու, որտեղ իրանք կարող են այսօր կանխել դա։ Հարց կարելի է։ Ցտրեմ։